Սիմոն Վրացյանը Հայաստանի Հանրապետության վերջին վարչապետը, 4-րդ վարչապետը գտնվում էր Բեյրութում, ապրում էր այնտեղ։ Հետո առիթներով նա շրջում էր զանազան գաղտաջախներ։ 1964 թվականի, եթե չեմ սխալվում, վերջերը դեկտեմբեր այցելեց Իրան, մնաց, նոր տարին էլ այնտեղ է, անցկացրեց 1965 թվականը Վրացավ, և այդ 2-3 ամսվա ընթացքում բավական այցելություններ ունեցավ հայկական հաստատություններ, միություններ, դպրոցներ, առաջնորդարան, զանազան այլտեղեր։ Դպրոցները, որ բավական մեծ թիվ էին կազմում Թեհրանում, մեկ առ մեկ հրավիրեցին և ծրագրվեց, որ բոլոր դպրոցներն էլ այցելի։ Թունյան դպրոցն էլ խոշոր թվով աշակերտություն ուներ, այնտեղ ևս այցելեց։ Աշակերտությունը, ժողովուրդը շատ բուրըն կերպով նրան դիմավորեց և հանդիսություն, իր խոսքը աշակերտներին դպրոցի բակում, ապա դպրոցի միջանցքում, որ բավական տարածություն ուներ այնտեղ Սիմոն Վրացյանին ընդունեցին, խոսքեր փոխանակվեցին, բարի գալիսյան խոսքեր, և ինքն էլ իր խոսքը ասաց այնտեղ գտնվող ներկաններին։ Աշակերտության արդեն իր խոսքը ասել էր Բաքվում, և այսպես, ուրեմն Սիմոն Վրացյանի այցելությունը մեծ ոգևորություն առաջացրեց այն ժամանակ նորմակ կոչվող թաղամասում, ուր գտնվում էր Թունյան դպրոցը։ Հետագային այդ թաղամասը, որին կից էր նաև Վահիդիեն Զարքեշը, կոչվեց Սասուն թաղամաս, և այդպես էլ մեր ժողովուրդը այդ անունով սկսեց անվանել, հիշատակել թաղամաս։ Ամեն դեպքում, Սիմոն Վրացյանի այցելությունը տարբեր վայրեր, այսպես նույն ձևով բուրըն ընդունելության արժանացան։ Խոսքերի մեջ շատ հատկանշանական է, որ արտասանեցին հիշատակության արժանի հիշողություններ կան։ Այնտեղ չեմ մոռանում, ուրեմն թաղի անհատներից մեկը, բավական ծերունազարդ մեկ անհատ, որ իր խոսք ասաց։ Ասեմ, երբ ուզում են նա մութ գործեր այն վայրը, այն միջանցքը, որ Վրացյանը պետք է այնտեղ իր խոսքը ասեր, կամ իրեն ուղված խոսքեր պետք է արտասանվեին, ուրեմն դե բոլորին չէին կարող։ Ներս թողնել պարզապես տեղ չլինելու պատճառով։ Բայց մեկ, ինչպես ասացի, անհատ, բավական ծերունազարդ մեկը, երբ ասացի, որ դա չի կարելի, նախապես հրավիրված են կամ ճշտված են անհատները, ովքեր պետք է մութ գործեն, բարկացավ, ասաց, որ մեր ժողովրդի հատուկ բարբառով, դեն կեցեք տեսնեմ, դուք ով եք, որ չթողնեք
հայոց թագավորն եկեր, ինչպես եք կարող ինձ արգելեք, գրացական կողմ, և բարձրացավ վերև, ուրեմն հաջորդ արկը այնտեղ, այնտեղ էլ խոսքեր լսեց, լսեցին այսինքն ներկանները, այդ անհատն էլ հետաքրքիր խոսք ասաց. Ասաց, ով պարոն Վրացյան, լսեր եմ շատ զահմատ ես կաշեր ժողովրդի համար, ես էլ եմ զահմատ կաշեր, բայց իմս իմ ընտանիքի, իմ բարեկամների համար, բայց իմս մի 20-30 հոգու համար է եղել, քոնը քանի 1000 հոգու, Աստված քեզ երկար ումր տա, այսինքն կյանք տա, ոսկորներիդ ղվատ տա, ոսկորներիդ, այսինքն ուժ պարգևի, և այսպես շատ հետաքրքիր խոսքեր արտասանեց, ապա պետական տեսություն ունեինք, պարսիկ, աղայի Շամս Ավյալ, նրա խոսքերն էլ չեմ մոռանում, որը բավական հայությանը նվիրված, մեր դպրոցին նվիրված գործունեություն ուներ և նրանից հետո էլ ունեցավ. Ուրեմն այսպես սկսեց խոսքը, պարսկերելով նախ ասել. Խոշ ամդի կի խոշամ ամդ ձ ամդանատ, հեզար ջան շիրին فدای هر قدمت. برای چنین نصد بری سکل اراخ سکل یویس اراخ کنگالو همار هزار گنگ تو مداغ لینی کو یورا کنچور کایلین ایت پیس مطاورا پیس پرس کردن نده اویلی هنگاور واسه Ամեն դեպքում այդպես ասացի, ինչպես ասացի, շատ ոգևորություն առաջացրեց այս հանդիպումը և այցելությունը։ Ինչ։